Բարձրացես, ես Նարեկ Պետրոսյանն եմ։ Բարձրացես, ես Հակոբ Հակոբյանն եմ եւ մենք այսօր կսովորենք թե ինչպես պատրաստել իսկական ամանորյա բլինչիկը։ Ինչի համար մեզ հարկավոր է իհարկե բլինչիկի լիստերը եւ աղացած միս։ Սկսեցինք։ Ես Թբիլիսիում։ Ընտանիքով գնում ենք Թբիլիսի։ Այս տարի որոշել ենք այս ամանորյա այդ անցուդ դարձա մեր հայկական ծերերով չնշենք։ Ամանորյա սեղանի կարտոֆիլ տեսնա, խոզի բուտ, գլինչիկ։ Ա, ես չեմ սիրում այդ մենարտարը, թադատներ բանը դուր։ Սաղի տունը նույն բաներն արվում հոգնում ես ամենչից։ Ես սիրում եմ, որ մեկ-մեկ տնց կրեատիվ բաներն անում, որ համ կաղոտած ես ալնում է տուտելիքին, համ է սաղի տունը չեն ստիպում որտես։ Կարուշի քան է պետք է սարկենք, ընդհանուր բանանցը պետք է կրակրենք։ Ամանորի խորհրդանիշը։ Ուրեմն մի քանի խորհրդանիշներ կան։ Առաջինը ձյունն է, որ հլեջում ենք։ Հետո ամանորյա հրաշքը ասված է, ծմերպա, ձյունանուշ։ Երևի դրանք էլ է, մի քանի խոզի բուտը։ Մալիս ուժում տես պրոֆեսին դեմինները լավ չէ ստացվում։ Ես ինչ ասեմ, այդ է ուզում ասեի, ակուպեսա ասեց։ Ասեք ես ասեմ։ Մրփապին։ Ես մի 12 տարեկանից սկսել եմ արդեն ճարտել։ Իսկ ես ինչ եմ ավատնա, որ թե ձեռատար։ Չէ, ես գեծ անկեց, ես 5 տարեկանից ինձ ասել եմ, որ չկա, որտե բան։ Հայատի եխնքը խնդում էին, որ ես որ ես ավատում էի, ինձ մորքրուս էլ տեսավ, ժղայնած ավոր հնդում են վրես վածեց, որ չկա, ես էլ ացում էի, որ չկա։ Համանանասի ֆիլմը։ Տանում մենակ։ Ա, ձին տանում։ Բայց որ, դու ասա առաջինի ես ես մեզ որ։ Երկրորդ ես։ Ա, առաջին։ Ես միսը շատ լից, որ բրծնի չես լիցը, որում լից։ 2019-ը իմ համար կոնկրետ հաջողակ տարի էր։ Համեմատաբար 2020-ն էլ հաջողակ կլինի։ Իմ համար դու չեմ դժգոհ, կգնահատեմ։ Լավ, բայց շատ լավ էլ չէ։ Այսինքն սպասելիքներն ինքը երևի ավելի շատ է, բայց հուսով եմ ամեն ինչ 2020-ում ավելի լավ կլինի։ Մի քիչ կարելի է դա ասել փոքրին։ Պրոստը պետք է նաև դա այդ մեկտեղ սպառել, որ այդ ամեն ինչը շատ շատ ձեռքի քաշել է։ Ֆուտբոլիստի համար լավ չէ խոզի բուտը ուտելը, բայց ուտում։ Ժորապտեղ եմ, չգիտեմ, ով այլ ու շկանչում։ Դե երևի Նարեկը Պետրոսյան, թրաշով բանով սենց սա պատրաստի ունի, էլ է։ Կարը մեր կնյան։ Ինչը։ Ուտեղ զմերպապու տարակային կվազում։ Ուտեղ զմերպապու տարակային կվազում։
աղար կիսապաշտպանության կենտրոնում, որովհետև բասնի բաժան էր։ Այսինքն ինչպես հարցելու ծմեր բաբը չի խաղա, ծմեր բաբը պայեստա ինքը։ Ինքը մեծ ամեղ ծմեսի ամեստանա վայելիքին։ Փոքր ժամանակ ինձ տվել էին դենձի համակարգիչ, ես շատ եմ ուրախացել։ Լավ, մեծ ավտո է ստացել, որտով, բայց բան էր։ Դա ցկզբից էլ փոքր է եղել, չէի խաղում, մի քիչ մեծացա, հենց սկսեցի խաղալ, բարելի ցեխերի մեջ էի մտցել, փչացել էր։ Մենք վերջացրեցինք բրինչիկ պատրաստելը և հեսա կփորձենք, հուսանք շատ համար է ստացել։ Ես գոհ, ես այդ։ Շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ։ Շնորհավոր բոլորին նոր տարին։ Ich bin gerne. So, ganz toll. Ich bin gerne. Ich bin gerne. Ich bin gerne.